Տարիներ առաջ պիտի ծանոթանայի մի բավականին երիտասարդ իգական սեռի ներկայացուցիչ դասախոսի հետ, զուտ գործերով։ Մեզ ծանոթացնելու էր մի երիտասարդ։ Մինչև հանդիպումը երիտասարդին հարցրեցի, ասեցի. «Լսիր, ամուսնացած է, թե ոչ»։ Խորամանկ ժպտալով ասաց. «Իսկ ինչու ես հարցնում»։ Ասացի՝ հարցնում եմ, որ իմանամ ինչպես դիմեմ, եթե ամուսնացած չի, տարիքով էլ փոքր է, տիկինով դիմելը անհարմար է։ Երիտասարդը զարմացավ, ասեց՝ ինչի, այդպիսի բան էլ կա։ Ասի՝ իհարկե կա։ Եվ ընդհանրապես, այժմ հեռուստացույցով նայում ես հաղորդում, 20, 23, 24 տարեկան աղջիկների են հրավիրում և դիմում են տիկինով։ Հավանաբար ամուսնացած էլ չեն։ Վերջին անգամ, երբ օրիորդ բառը լսել եմ հեռուստատեսությամբ, եղել է մոտավորապես 15-20 տարի առաջ։ Հարցազրույց էին վերցնում մի բավականին տարիքով կնոջից և անընդհատ դիմում էին օրիորդ ձևով։ Թիֆլիսահայ բանաստեղծուհի էր։ Հավանաբար հենց ինքն էր հաղորդումից առաջ խնդրել, որ իրեն տիկինով չդիմեն, քանի որ ամուսնացած չի և չի էլ եղել։ Հավանաբար 21-րդ դարում օրիորդ բառը դարձել է արդեն ամոթալի։